3-5 հուլիսին Հայաստանի Հանրապետության Սահմանադրության մասնակիցները հավաքված էին Արամ Խաչատուրյանի Արձանի հարագից տարածքի մեջ, ապա երթով ուղղվեցան դեպի Սահմանադրական դատարան Նախագահի նստավայր և Ազգային ժողով։ Երթը կգրեր «Ի պաշտպանություն Հայաստանի Հանրապետության Սահմանադրության խորագիրը»։ Երթի մասնակիցները առջևեն կդանեին շղթայված Սահմանադրությունը, անոնց ձեռքին կային քաղաքական բանդարգյալներու լուսանկարներ, ինչպես նաև ձերբակալություններով չեք վախեցնի քաղաք բանդարգյալների երգիր Հայաստան գրություններով բաստարներ։ Երթի մասնակիցները Սահմանադրական դատարանի մոտ ցկեցին շղթայված ցանկարը Ազգային ժողովներ։ Ցույցի մասնակիցները անազատության մեջ գտնվողներու լուսանկարները ցկեցին Ազգային ժողովի դարպասներու մոտ։ Այնուհետև երթը վերադարձավ Ֆրանսիայի հրապարակ, ուր ցույցը ավարտեցավ։ Հայաստանի Հանրապետության մեջ Ռուսիո դեսպանատունը արձագանքած է Հայաստանի մեջ Կանադայի դեսպանատուն հիմնելու վերաբերյալ Կանադայի արտաքին գործոց նախարար Մելանի Ժոլիի հայտարարության մեջ դեղ կտած որոշ ձևակերպումներուն։ Դեսպանատուն բանալու մասին տեղեկատվության ամեն ինչ բնական պիտի լար, սակայն դարագուսանք կհարուցե այն, որ լրատվամիջոցներու համաձայն այդ քայլը Կանադայի արտաքին գործոց նախարարին կողմ է ակնհայտորեն մատուցված է իբրև ռուսական ազդեցության հագնդեմ գործողություն, կզարմացնե այդքան անտակույց, անպարտավան և արհամարական վերաբերմունքը բերության նկատմամբ, որուն հետ կարծես թե կպատրաստվին ամրապնդել երկկողմանի գաբելը։ Այս նյութը վարդկերավոր է այն տեսանյունեն, թե ինչպես իրենք զիրենք ոսկե միլիարը տասողբերություններու իշխող շրջանակները գնգալ են մնացյալ աշխարը։ Այլ երկիրներու և ժողովուրդներու նկատմամբ ճիշտ այսպիսի անպարտավան և երբեմն ինքնահավան վերաբերմունք է, որ ժամանակակից աշխարի մեջ դեղի ունեցող բազմաթիվ ողբերգական իրադարձություններու հիմն է, նշված է Ռուսիո դեսպանատան հրապարակած մեկնաբանության մեջ։ Ադրբեջանի արդակյանի հետ միացյալ մամլո ասուլիսի ընթացքին այլ հարցերու կողքին անդրադարձած է ադրբեջանական կողմի Հայաստանի հետ հարաբերություններու կարգավորման ցկտումին։ Այս մասին գաղորդե Իրանյան Մեհր լրադու գործակալությունը։ «Մենք հայտարարած ենք Ադրբեջանի և Հայաստանի միջև փոխադրամիջոցային և միջազգային հաղորդակցության վերաբացման մեր պատրաստակամության մասին»։ Ադրբեջան այս առումով կայլեր ձեռնարկած է և մենք Հայաստանին ներկայացուցած ենք այն 5 հիմնական կետերը, որոնք պիտի օգնեն մենք նաև հայտարարած ենք Ադրբեջանի մեջ ճանապարհային փոխադրության և միջշրջանային հաղորդակցության վերաբացման մեր պատրաստակամության մասին և առաջարկներ հրած ենք Հայաստանի և Ադրբեջանի միջև սահմանազատման վերաբերյալ», ասաց Բայրամով։ Աբդոլահյան իր գարկին հայտնած է, որ երկկողմանի բանակցություններու ձիրի մեջ կնարգված է Ղարաբաղյան դակնաբի խաղաղարձումը։ Իրանյան դիվանագիտության բեդը շեշտած է, որ դակնաբի սկիզբենիսկ Իրան պատրաստակամություն հայտնած է ճգնաժամը լուծելու երկխոսության միջոցով։ «Մենք պատրաստ ենք, որ մնացյալ երկխոսության ու դիվանագիտության միջոցով»,» ավելացած է Աբդոլահյան։ Լրագրող Ոսկան Սարգսյան Facebook-ի իր էջին վրա գրած է. «Պաշտոնական այցով Իրանի մեջ գտնվող Ադրբեջանի արտաքին գործոց նախարար Ջեյհուն Բայրամով հայտարարած է, որ Ադրբեջան կմասնակցի Տեհրանի 3+3 ձևաչափով Ադրբեջան-Հայաստան-Վրաստան, առավել Թուրքիա-Ռուսիա-Իրան գայանալի հանդիպումին»։ Ադրբեջան դեպի Նախիջևան ճանապարհի կառուցումը։ Բայրամովի խոսքով շուտով կսկսի այդ ճանապարհի առաջին հատվածի շինարարությունը։ Այդ ճանապարհը գրնա այլընտրանք կլալ Սյունիքով Ադրբեջանը Նախիջևանին միացնելու համար նախատեսվող ծամակային ճանապարհին։ Արցախեն տեղահանվածները Հայաստանի Հանրապետության Կառավարության շենքի դիմաց 3 բողոքի ցույց կատարեցին, շարունակելով պահանջել իրենց քաղաքականի կարգավիճակ դրամատրել։ Հանուն Հադրութի հասարակական որ հավաքվածները հիմնականին
Հադրութեն եւ Շուշիեն են։ Սակայն կան նաեւ Շահումյանի Կարվաճարի շրջանները ընդեղահանվածներ։ Մեր առաջնահերթ պահանջներն են նաեւ Արցախի հետ միացումը կամ Արցախի անկախության ճանաչումը։ Այսօր մենք այսքանով գավառնենք ցույցը, սակայն վաղը կվերադառնանք կառավարության շենքի մոտ։ Պիտի սկսենք նստասույցեր, պիտի երթանք նաև Մագի Գրասենյակի, արտաքին գործոց նախարարության, Ֆրանսիայի, Միացյալ Նահանգներու դեսպանատուներու մոտ, նշեց Հայրյան։ Անոր խոսքով իրեն ներգայացուցած պահանջները։ Հայրյան շեշտեց, եթե ոչ ոք չլսե իրեն ցայնը, հաջորդ քայլերուն կանցնին, եթե չմանրամասնեց, թե ինչպիսին կլան ադոնք։ Մեկ հուլիսեն իվեր արգիլված է հացահատիկի արդահանումը Արցախի տարածքեն, գհայտնե Արցախի Հանրապետության գյուղատնտեսության նախարարությունը։ Որոշումին գործադրության հսկողությունը վերաբահված է Արցախի ներքին գործոց նախարարության և պետական եկամուտներու կոմիտեին։ Գործոց նախարար Դավիթ Պապայան հերացայնային զրույցում ունեցավ Մերց Տնեստրի Մոլդավիո Հանրապետության արտաքին գերադեսչության ղեկավար Վիտալի Իգնադևի հետ։ Գողմերը քննարկած են տարածաշրջանային իրավիճակը և հնարավոր զարգացումները։ Ընդգծված է նաև Արցախի և Մերց Տնեստրի ու միջև փոխգործակցության պահպանման և ընդլայնման անհրաժեշտությունը։ Այս տարվան առաջին կիսամյակին Արցախի մեջ ծնած է 864 փոքրիկ, որ 2021-ին նույն ժամանակաշրջանին համեմատ ավելի է 204-ով կամ 131%-ով։ Այս մասին հայտնած է Արցախի Հանրապետության ազգային վիճակագրական ծառայության աշխատակազմի ընկերային ժողովրդակրության և աշխատանքի շուկայի վիճակագրության բաժնի պետ Լիլիա Պետրոսյան։ Ծնած երեխաներու մեջ կերգշրած են նղաները, գազմելով 53.6%։ Ըստ անվանագործության, դղաներու ամենատարածված անուններն են Թավիթ, Դիկրան, Հայկ, իսկ աղջիկներունը Մանե, Մարիա, Եվա, ասաց է Լիլիա։ 2.5%-ով նվազած է մահերուն տիպը, իբրև արդյունք այս տարվան առաջին կիսամյակին Արցախի Հանրապետության բնակչության բնական աճը կազմած է 372 մարդ։ Ռուսիա պիտի չմասնակցի Երևանի մեջ կայանալիք մանկական Եվրադեսիլ երկի մրցույթին։ Գնշվի, որ 2022-ին կայանալիք մանկական Եվրադեսիլ երկի միջազգային մրցույթին մասնակցելու ազգային ընտրության հայդեր Ակադեմիան չընդունում Բետական հերարցակման ընկերության Եվրոպական հերարցակողներու միութենեն դուրս գալու պատճառով։ Գազմագերբություններու դուրս գալը կապված էր Եվրոպական հերարցակողներու միության որոշումին հետ։ Անոնք Ռուսիո հերացուցած են 2022-ի Եվրադեսիլ երաժշտական մրցույթեն։ Մրցույթը այս տարի դեղի պիտի ունենա Հայաստանի մեջ, քանի որ նախորդ տարի մանկական Եվրադեսիլ 2021-ին հաղթեց Հայաստանը ներգայացնող երգչուհի Մալենան։ Հայաստանի մարդասիրական առաքելության խումբը իր փոքրիկ, բայց կարևոր լուման ներդրե սուրիո զարգացման և զայն միջազգային ասպարեզի մեջ ավելի ճանաչելի դարձնելու աշխատանքներու մեջ։ Առաքելության գործունեության առաջին օրեն մինչև այսօր սուրիական իշխանություններուն հանձնած են ականազերծված ավելի քան 1,116,000 քառակուսի մետր տարածք, հայտնաբերած ավելի քան 900 զինամետեր, այդ և օտային ռումբի մնացորդներ, ուղարտված ականներ և ինքնաշեն բայտուցիկ արարգաներ։ Բժշկական խումբը բուժօգնություն ցուցաբերած է ավելի քան 45,000 դեղաբնակներու։ Արտարև 3 հուլիս 2022-ին Հալեբի մեջ դեղի ունեցավ մարդասիրական առաքելության կողմէ ականազերծված տարածքներու հանձնումը Հալեբ նահանգի իշխանության Խանտուման բնակավայրի մոտ 137,000 քառակուսի մետր ընդհանուր մակերեսով ականազերծված տարածքը հանձնվեցավ Հալեբի իշխանության։ Ազերծման աշխատանքներուն ընթացքին հայտնաբերված և վնասազերծված են 74 զինամետեր։
հանցնումի արարողության ընթացքին ստորագրվեցան հանցնումի ստանցնումի վկայականները եւ Հալեբի իշխանության հանցնվեցան ականազերծված տարածքներու կարտեսները։ Արարողության ներկային Հալեբի փոխնահանգապետ Քումեյթ Շեյխ Ասի Հալեբ դերակայված հագամարտող գոմերու հաշտեցման ռուսական գետրոնի ղեկավարությունը, Հայաստանի Հանրապետության Հալեբի հյուպատոսը, Հալեբ նահանգի իշխանության ներգաղթուցիչներ եւ այլ պաշտոնադար անձինք։ Ողջունելով հյուրերը, մարտահրավերական առաքելության ընդանուր խումբի պատասխանատու Արգատի Դոնոյան համարոտ կերպով ներկայացուց կատարված աշխատանքները եւ հաստատեց անոնց շարունակականությունը։ Շնորհակալ ենք հարգելի ուղդիրներ, բանացայնեն ձեզ հետ էինք հայկական աշխարհի լուրերով։